Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորության Տեխնազու Սեթա Մելիքյան։ Արցախի մանրադեգանուններ։ Հունոդի գիրչ։ Ադրբեջանի իշխանությունները գործընցեն շեղել միջազգային հանրության ուշադրությունը մարտի 5-ի ահապեկչական կորձողութենեն։ Արցախի արդակին կորձոց նախարարություն։ Թոյ ոկլար։ Պերτσորի ժանապարով փոխադրումներու թափանցիկության ապահովման խաղապարը միանգամայն օրինական է։ Հայկական ինքնություն։ Դերսիմ։ Սեփաստացի Մուրադ։ Ժողովուրդ, զենք վերցուր որ ֆրգվիս։ Ուրիշ ֆրգություն չկա։ Ստեփանագերդի մեջ համշենա հայերու ավանդույթներուն եւ մշակույթին վերապերյալ ժանաչողական միջոցառում կազմակերպվաձե։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորության Տեգնազու Սեթա Մելիքյան։ Ծնած եմ 1946 թվականին։ Ծնողներս հայ են։ Արմատներով արևմտյան Հայաստանի դարբեր քաղաքներ է, Խորսքերտաստանը Արցախեն, Մորսքերտաստանը Համշենեն եւ Գարինեն։ Ավարտաձեմ Երևանի Պետական Համալսարանի Գենսապանության ճյուղը։ 1972-ից 1995 թվականներուն աշխատած եմ իբրև ընկերապան հոկեփան, ընդհանուր առողջապանության եւ մասնակիտական հիվանդություններու կիդա հետազոտական հիմնարկին մեջ։ Ունիմ 42 դպակրված գիտական հոդված։ Անցած եմ կիտական ավարտաճարի նախնական պաշտպանություն, բայց 90-ական թվականներուն կիտական խորուրթի փակվելուն հետևանքով ավարտաճարը չեմ պաշտպանած։ 1983 թվականին հանդիսացած ամ խորրթային միության կիտություններու ակադեմիային գից, խորրթային միության հոկեփաններում ու միության իսկական անդամ։ 1992-2005 թվականներուն աշխատած եմ Հայաստանի ազգակրության բեդագան թանկարանի ազգային ազատագրական բայկարի ուսումնասիրման բաժնին մեջ իբրև քիդ աշխատող իրականացնելով շարք մը ցուցադրություններ որոնցմե հատկապես կուզեմ նշել 2000 թվականի ասալային նվիրված ցուցադրությունը որ առաջին անգամ իրականացվեր Հայաստանի մեջ Կիդա Հետազոտական հիմնարկներու Փակման հետևանքով 1997 թվականն ինչև 2015 թվական անցած եմ տասախոսական կորձունեության, Կանիմը համալսարաններու մեջ միաժամանակ իմ հիմնական մասնակիտությամբ ցտասավանտաձեմ եւ ընկերապանություն եւ հոկեփանություն։ Արցախյան շարժման դարիներեն ներկրավված եմ հասարակական քաղաքական կորձունեության մեջ։ Եղած Ձեմ հոգեվոր Հայաստան հասարակական գազամերբության համանախակա, փաստաբաններ Մարտու Իրավունքներու համար հասարակական գազամերբության կորզաթիր դնորեն, ղեկավարածեմ Շարկմը հետազոտական ծրագիրներ, որոնցմե 1.2001 թվականին հանդիսացածը Միացյալ ազգերու գազամերբության մարտկային զարգացման ծրակիրներու ցմահ փորձագետ մշակույթի քիձով Աշխուժ մասնակցություն ունեցած եմ Շարկը բարձր հնչեղություն ունեցող հանրային շարժումներով եւ Շահերու Պաշտպանության դադարություններով, հատկապես Մադագիսի քորձով դադարության, որուն թադը Շահեցանք եւ Երևանի եւ Մարթու Իราวունքերու եվրոպական դադարանի մեջ ցմահ դադարդութենե ազատելով 3 անմեղ զինվորներ։ 1993 թվականին ըսկսած եմ Սպաղիլ Ազադամարտիգի Ընկերային հոկեփանական գերբարի ուսումնասիրմամբ։ Ձրակիրն իրականացված է Սկիզբը Արցախի մեջ առաջին արցախյան բادرազմի դարիներուն իսկ հետո Երևանի եւ Հայաստանի Հանրապետության դարբեր վայրերու մեջ դեղագայված ճոգատներու մեջ 1997 թվականին Հայաստանի เฮլսինգյան կոմիտեի հիմնադիր Անտան Վահան Իշխանյանի հետ Հայաստանի Հանրապետության մեջ առաջին անգամ ըսկսանք զբաղիլ խաղաղ պայմաններու մեջ զոհված զինվորներու եւ անոնց ծնողներու իրավունքներու պաշտպանությամբ 2009 թվականին հանդիսացած եմ Հայաստանի Հանրապետության Արթարաթածության նախարարության կրեա գাদারողական հիմնարկներու հասարակական դիդորտերու խումբի փորձակետ։ 2000-ական թվականներուն փanakն իրականում հասարակական նախաձեռնության հիմնաթիր անդամ եմ։ Մասնակցած եմ նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի եւ նախակահական ընդրություններուն իբրև ընդիմաթիր գուսացություններուն նախնդրական աշտապներու անդամ gamma beta։ Երկու հազար 7 թվականին Զարուհի Պոստանջանի հետ մտաձեմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողով, ժողովի իբրև պատգամավորի օկնական եւ ոչ միայն 2018 թվականի մայիս աշխուժ քաղաքական կորձունեություն վարաձեմ մասնակցած Շարկմը օրինակի ձերու եւ Եվրոպայի խորհրդարանի խորհրդարանական վեհաժողովի զեղույցներու գազման աշխատանքներուն։ 2018 թվականին ինքնաթաթրեցուցած եմ հասարակական քաղաքական կորձունեությունը Հայաստանի Հանրապետության մեջ։ Եր 2018 թվականի Թեգդեմպերին մասնակցած եմ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընդրություներուն եւ ընդդրված աջակմavor, այնուհետև ազգային ժողովի փոխնախագահ մինչեւ 2020 թվականի ապրիլ Բորմե յետ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Բարոն Արմենակ Աբրահամյանի գողմե արժանացած եմ բարձր վստահության եւ նշանակված Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ մինչեւ օրս մեծ բադվով եւ բاداسխանադությամբ կգադարեմ ինձի վստահ ված բարդագանությունները։ Բադիվ ունիմ եւ հբար դեմ 2008 թվականեն գրելու Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիի բարձր գոչումը։ Իմ հետակա կորձունեությունը 2023 թվականի թե դեմպերենս սկսյալ ուղված PDF-ը Արևմտյան Հայաստան աբրող մեր միլիոնավոր հայրենագիցներուն հետ դարվող դարապնույթ աշխատանքներուն եւ մեր բռնազավթված հայրենիքի վերջնական ազատագրման որոն ու իրականացման համար գայցեմ ոչ միայն барон Արմենակ Աբราհամյանի, որ իր ողջ ուժն ու Yerevan-ը 2004 թվականին ի վեր ներդրած է այս Սուրբ Կորձին եւ հասնելով ի մեծ հաջողություններու, մեզի համար հարտած է այն ճանապարը, որ նախաձաձ է Բողոսնուբար եւ որուն ուղենիշը յուրական ճուրս պետք է գրենք Մերսերդերուն մեջ, այլ եւ ցեր փոլորին աչակցությունն ու կորձուն մասնակցությունը։ Հույսով եմ եւ համոզված, որ մենք պիտի դառնանք նույն այն խումբը, որ համախմբված առաջ պիտի դանի Բողոս Նուբարի եւ Արմենակ Աբրահամյանի, ինչպես նաեւ մեր յուրakan ճուրիս մտահղացումները։ Ուրեմն այսօրվանը մեկ կողմ գթողունք մեր անձնական շահերն ու գլծվինք այս սուրբ կորձին, որ ունի մեկ անուն՝ հայրենիք։ Պետք է հավաքեմ 80-ը ստորակրություն իմ տեխնազությունս վավերացնելու համար։ Գտնակ ըլալ ստորակրողներն է մեկը՝ լրացնելով կրանցման ծևը։ Հոնուդի girջը, որ հայտնի է նաև զոնթիկներ անունով, բնաբատմական արքելոց է, որը զարմացնի ըսփոսաշրջիկները դեղական բնության քեղեցկությամբ։ Զոնթիկներ girջը, սկիզբ առնելով girջի Ներսեն գթափի Մամրաբադ Քարիմի վրա, եւ հովանոցածեւ ճրվեժ գծեվավոր է։ Զոնթիկներ ճրվեժը գկտնվի Գարգար քեդի Ափին։ Շուշի գորմետ ճրվեժին հասնելու համար անհրաժեշտ է անցնել հունոդի անթնթախոր գիրջին մեջ գտնվող նույնանուն քյուղադեղի ավերակներեն եւ գդրել միчнаթարյան գամուրջը Հունոդի հսկա ճայրերը գերգարին թեբի վեր շրջ çapադելով փնության այս հուշարցանը եւ աննգարակրելիորեն քեղեցկացնելով այս վայրը Արցախի Հանրապետության Արդակին քորձոց նախարարությունը մեկնաբանություն դարադազ է Ադրբեջանի Պաշտպանության նախարարության հաղորդակցության վերաբերյալ։ Արդակին քորձոց նախարարության հայտարարության մեջ նշված է. Մարտի 7-ին Ադրբեջանի Պաշտպանության նախարարությունը դարադազ է հաղորդակցություն, թե իբր նույն օրը Ռուսյո Ղազախագաբհներուն ուղեկցությամբ Ստեփանագերդ Լիսակոր ժանապարեն անցած է Հայաստանի Հանրապետության զինված ուժերու ռազմական մեխանիներու շարասյուն։ Այս արդի վարկը հա կհամարենք ընդգծել, որ Ադրբեջանի Պաշտանությունի Նախարարության դարաձ զեղեգադությունը իրականության չի համապատասխաներ եւ գահանտի սանա Ադրբեջանական գողմի միջազգային հանրությունը մոլորեցնելուն ուղված հերթական գեղձիկ։ Միևնույն ժամանակ աջն հայտ է, որ Ադրբեջանի իշխանությունները այս ցևով գործեն շեղել միջազգային հանրության ուշադրությունը մարտի 5-ին Ադրբեջանի զինված ուժերու կողմէ իրականացված ահաբեկչական գործողութենեն, Արցախի ժողովուրդին դեմ շարունակվող ահաբեկչական եւ ցեղային զդման քաղաքականութենեն, ինչպէս նաեւ հող նախապատրաստել հնարավոր նոր սատրանկներու համար։ Արևմտյան Հայաստանը գթադաբարտե բռնազավթիչ ադրբեջանի գադարած կործողությունները, որոնք ուղղված են մոլորեցնելու միջազգային համ ությունը։ Մինչև օրս քաղաքագիրտ աշխարհի աչքին արչե ադրբեջան գշարունագե գերծ փնաբահմանական ցույցի միջոցով փակ բահել Փերծորի ջանաբարը Արցախի մեջ ստեղծելով բարենային լուրջ ճգնաժամ։ Իհարկե, ասոր նպատակը ցեղային զդումներն են, Զորս կզանգան իրականացնել, սակայն իրենց զրակիրները անհաջողության մտնւին։ Հարավային Կովկասի հարցերով ევրոպական միության հադուկ փanakնած Թոյվո Քլար ադրբեջանական ապախորձակալության հետ զրույցի ընթացքին հայտարարած է։ Նախ ես կգարձեմ, որ Փերսորի ջանաբարով փոխադրումներու թափանցիկության ապահովման խաղապարը միանգամայն օրինական է։ Որովհետև մենք չենք ցանկար որ Փերτσորի ժանապարն օգտագործվի լարվազությունը սրող ភերնափոխադրման համար, կամ այն օգտագործվի ռազմական կամ անօրինական նպատակներով։ Թիվանակեդին ապակերացմամբ այդ թափանցիկությունը ապահովելու միջոցները փանակցություններով եւ քննարկումներով յենթագայ է։ Որոշ քայլեր իր դեղեցուներով անցիալին քննարկված են, նշadze ան binat antsagedin mot unenal lraatsutsich sark vorpesi russere garoganan aveli lav verahskel yertevegut'une daratskin mech nshadze klar naev avelsnelov vor miyev nuyn zhamanag artsakhi hayerun hamar garevor e vor ireng anvdank degasharzhi hinaravorut'yan zgatsum unenan yevropagan miutyan haduk nergayatsutsich naev garevora ze hayastani hanrapetuts'yan yev aderbeydzhani rgekavarnerun nor handtipman gazmagerbuma Արևմտյան Հայաստանի pedagan Herustagayanը գանտրաթարնա դերսիմի ալևիացած հայերու խնդիրներուն, որոնք ամբողջ 20-րդ դարու ընթացքին ըստիպած եղած են թաքցնել իրեն ցակումը։ 19-րդ դարուն սկսած ալևիացման թանթաղ եւ շարունակական կորձ ընթացը արակացավ 20-րդ դարուն, 1915 թվականի եղեռնով եւ 1938 թվականի դերսիմի չարտերով, որոնց հետեւանքով հայերու եւ ալևիներու դարբերությունը քրեթե վերացավ։ Այժմ Ձեր սիմի մեջ հայը լալ փաճարապես կնշանագե հիշողություն հայգական zagman մասին։ 20-րդ դարուս կիսփը Ձեր սիմի մեջ հայերը ըստ տարբեր հեղինակներու վգայություններու գազմեին փնակչության մոտ 1-երորդ մասը։ Ձեր սիմի մեջ Զանոն կգոչեին Արմանի, իսկ իրենք զիրենք հայ Հայերու ինքնության արդակին փնութակիրը քրիստոնեությունն էր, հայերենը, հայկական անունները, вороշ ժողովրդական ձեսեր, հակոստի եւ ուդեստի вороշ տարբերություններ։ Հայերն ավանդաբար ավելի քրակեդեին, շատ քյուղերում եկեղեցիներ գային անոնց գծ զխական դբրոցներով, գապ ունենին գոստնամտուն բոլիս կտնվող հայկական բադրի արքարանին եւ երզնգայի ու խարբերտի arachnortaranներուն հետ։ Այլ խոսքով հայերն այս կամ այն դերբով ունեին ազգային հիմնարկներ եւ հագարակ դերսիմ ապրելու ծրված վիճակին ընդհանուր արմամբ անոնց ազգային ցանկը գազմագերբվա ձեր։ Գրթությունը, դոները, ուխտակնացությունները, ներքին ընկերային նվիրաբեդագան սանդղակը։ Հայերու մեծ մասը աշխադեր նաեւ չխառնվել Օսմանյան գայսրության գողմե դերսիմը յենթարկեցնելու բարբերական փորձերու թիմաթության։ Աշիրեթա բեդերու քննարկումներուն հայերեն գհ հրավիրվեին միայն անոնք, որոնք աշխուժ գերբով ընդկրկված էին Օսմանյան հարցագումներեն Դերսիմի ինքնաբաշտանական կորձողություներուն, իսկ անոնք քիչ էին։ Արավել հայտնի էր Միրաքյան ընտանիքը, որ Դերսիմի ներքին ըմբռնումներով գնալվեր որբես Աշիրեթ։ Սեպաստացի Մուրադ, Մուրադ Խրիմյան, ազգային ազատագրական պայկարի ղեկավար թեմքերեն։ 1915 թվականի մարտի 15-ի Երեգոյան Մուրադի դունը գուքան 3 ոստիգան գահանցնեն Ալիբեի քրությունը աշտաբ կորձով ներգայանալու հրահանգով։ Մուրադ իր եղբոր եղբորորթին եւ շարքը ընկերներու հետ կփախչի Լերներ։ Գսկսի անոր ոթիսականը։ Իքնաբաշտպանական մարդեր, հիվանդություն, սով, թավաճաններով լի անդարներ, ընկերներու գորուստ եւ հարազատ ժողովրդի գոդորվող караванներ։ Մուրադ իր դղաներուն հետ կը գիրավէ թրկական ցկնորսական նավ եւ Ջանաբար Գինա թեבי Բաթում։ Այս ողջ Ջանաբարին մասին ան օրակիր գKHRէ։ Մուրադի քրոջ Սրփուհի Զինագից ընկեր Վարդան Շահբազի եւ ուրիշներու բաթմածներուն, ինչպէս նայէ Մուրադի օրակիրին հիման վրայ, Զաբել Եսայան գրած է Մուրադի Ջամփորտութիւնը եւ 1918 թվականին գհրաբարագէ Բաքվի քորց հանդեսի 4-8 թիվերուն ճէ։ 1921 թվականին առանցին քրկույկով լույս կդեսնե Բոստոնի մեջ, Հայաստանի մեջ կդեպակրվի միայն 1990 թվականին։ Սեփաստացի Մուրադ 1 հայը, 1 ոսկի շարժման մասնակիցներեն էր եւ բազմաթիվ երեխաներ ֆրկած է։ Երգար ժամանակ փնդրած է իր ընտանիքը, սակայն հաջողության չհասած։ 1918 թվականի հուլիսի 31-ին օգոստոսի 5-ին հայերը Բաքվի մեջ հզոր մարդեր մղածեն, որոնց մասնակցած է նաեւ Մուրադը։ Օկոստոսի 4-ին անոնսումը մեգուն ժամանակալ զոհված է։ Ստեփան Աղերդի Փոլ Էլիվարի դուն Ֆրանկոֆոնիո գետրոնի մեջտեղի ունեցածը համշենի մշակույթին եւ բաթմության նվիրված միջոցառում։ Մշակութային միջոցառման որ կազմակերպված է Ֆront Արցախ հասարակական գազագերբության եւ Փեգոր երիտասարդական ակումբին գողմե ներգայացված են համշենահայերու փարփարով երկեր, համշենի ազգակրական բարերը անոնսնի ստուգածն ու խոհանոցը։ Ֆront Artsaqi եւ Pegor երիտասարդական ակումբի գամավորական Անաստասիա Անդրյան համոզվա ձե որ Համշենը արևմտյան Հայաստանի արեղ ծվազային եւ հետակրկական վայրեր են։ Վերջին շրջանին Համշենի նկատմամբ հետակրկությունն աճած է։ Մենք նույնպես փորձեցինք կազմակերպել միջոցառում եւ բացահայտել Համշենի մշակութային առանձնահատկությունները։ Համշեն արևմտյան Հայաստանի հայերով ամենախիտ բնագեցված դարածքն է։ Հագարակ քրդի թավանափոխության հետևանքով իսլամական գրոնքն ընդունելուն համշենահայերը գշարունագեն ապրիլ իրենց հայրենիքին մեջ եւ բահբանել ցեղային մշակույթը փարփարը համշենի հայկական խոր արմատները գփաստեն նաեւ այնտեղ գտնվող եկեղեցիները եւ վանքերը մանրամասնացե Անաստասիա Անդրյան Արևմտյան Հայաստանը թրագան կգնահատե Արցախի մեջ կազմագերպված այս միջոցառումը, քանի որ կարևոր է որ Արևմտյան Հայաստանի տարբեր շրջաններումիջ իրականացվին նման մշակութային իրադարձություններ, որոնք նպատակ ունին բացահայտել մեգամյուսին սովորույթներն ու մշակույթը։ Նույնքան կարևոր է որ Արցախահայությունը հիշե, որ համշենի շրջանը գտնվի Արևմտյան Հայաստանի մեջ։ Եվ որ Արևմտյան Հայաստանը Թուրքիո գողմե բռնազավ տված հայկական բերություն է։ Այժմ Մյասին ու գտնենք հայ ժողովրդական լեփոլելե երկի մեղեթին։ Սկաններ մեր այսօրվան լրահոսը։ Ինչ նոր հանդիպում, մնացեք բարիավ։